Ես այս ամբյոնից փորձեմ խոսել ոչ թե որպես ազգային ժողովի պատգամավոր, այլ որպես տավուշցի, ում կենսագրությունը, ում արմատները, ում հիշողությունները, ում հիմա ապրելու և գոյության ինձ համար շատ կարևոր կետը դա տավուշն է, ես չեմ ուզում պաթոսի վերածվող ելույթ ունենամ, բայց քանի որ ժամանակս էլ կարճա, պարոն Միրզոյանին 100 անգամ հարց ենք տվել, ասել ենք նման բանակցություններ տեղի ա ունենում, թե չէ, ասելա չէ, էլ մեղադրելա Նավոտկա տալու մեջ, էլ ամեն պատե անպատե առիթի ասել ես ինչ եք խոսում, գնացել եք Քարոզ Արշավի, ասել եք ձեռքներս կկտրենք, ըստեից մի միլիմետր հող չենք տա, ասել եք գնացել եք այդ մարդկանց հետ խոսացել եք, գնացել եք խոսացել եք, դիմում եմ ուղարկել, գրություններ եմ ուղարկել, գրություններին էլ պատասխանել իմ մոտ հենց հիմա կա այդ գրությունները, հիմա էլ գալիս ասում ա, գիտեք ինչ կա, որ դրա տեղը գիտեք որը որ պտի տանք, դուք եք մեղավոր, լավ, լուրջ եք ասում, հերիքա մանիպուլացնեք, հերիքա այն իրողությունները որ կա, որ դուք այսօր գնում եք միակողմանի զիջումների և դրանից հետո անհնար է դառնալու ուտեղ գոյության իրավունքը բերել և ուրիշ ձևով փաթեթավորվել, փաթեթավոր է, հիմա էլ Ադրբեջանը ասում է այդ բաղանիցը մովը որ այդ ազատամարտին մասնակցելա դրա ցուցակներն ա տալու, ասելա գնացեք այդ մարդկանց հետևից, տվեք, թե չէ պատերազմ եմ անելու, կամ այդ տարածքները տվեք, ուրիշ տարածքներ տվեք, թե չէ նորից էլի պատերազմ եմ անելու, քի դուք չգիտեք որ Ադրբեջանը հենց հիմա կանգնած է 342 կիլոմետր սուվերեն տարածքում Հայաստանի Հանրապետության ու ոչ մի բան չեք անում, մենք գալիս ենք ասում ենք Ադրբեջանն էս ա ուզում, Ադրբեջանը այն ա ուզում, մենք դրա համար ենք այսօր ըստեղ հավաքված, որ գանք ու ասենք որ Ադրբեջանը էս ա ուզում կամ այն ա ուզում, եթե իշխանությունները հնարավորություն չունեն նորմալ բանակցելու, Հայաստանի շահը առաջ տանելու, ուրեմն պետք է հրաժարական տան, այդ ա լուծումը, այդ ա հարցի լուծում, ոչ թե ամեն անգամ նշաձողի իջացրեք Արցախի, լան կոնսոլիդացիա, ուր ա մի Արցախ չկա, նշաձողն էլ իջացրիք, ուր այդ կոնսոլիդացիան, կոնսոլիդացիան էլ չկա, Արցախն էլ չկա, Գորիս Կապան ճանապարհը տվեցիք, հիմա էլ տավուշում միակողմանի զիջումներ եք անում, ոչ մի բանի դիմաց, ու բացի այդ որ զիջում եք անում, մի հատ էլ Ադրբեջանը պարզ չի դրանից հետո կարձակվի թե չէ, որ հարց են տալի, ասում եք չգիտեք, հիմա ես քանի որ ժամանակս կարճա, ես փոխանցում եմ այդ գյուղերի բնակիչների կոչը հորդորը քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, դուք կգնաք այդ դեպքում կբնակվեք ոսկեպարում, ձեր երեխաներին կտանեք այդ դպրոցներում, դպրոց, որ Ադրբեջանի նշանառություն 50 մետր ավարտեք, Ադրբեջանի նշանառության ուղի նշանառության տակա չեք տանել։